Հայաստանում ինչպես խորհրդային տարիներին, այնպես էլ այսօր մանկական հանգստյան ճամբարներ շատ կան։ Ճամբարի առանձնահատկություններից մեկն այն է, որ երեխաները հանգստանում են առանց ծնողների, արթնանում են շեփորի ձայնից, միասին ճաշում, միասին մարզվում, խաղում։ Նոր տպավորություններ, նոր ընկերներ, ամառային արձակուրդներից դպրոց են վերադառնում ավելի ինքնուրույն, ավելի հասունացած։ Այս երեխաների ծնողները ոստիկաններ են։ Ոստիկանության Արշալույս ճամբարը գտնվում է Աղվերանում։ Հունիսի 15-ից մինչև օգոստոսի 10-ը 4 հերթափոխով մոտ 520 երեխա է հանգստանում։ Արշալույս 2015 հանգստաշրջանը օգոստոսի 9-ին մոտեցավ ավարտին ու դպրոցականները հրաժեշտի երեկո են կազմակերպել։ Միջոցառումը սկսվեց Հայաստանի Հանրապետության հիմնով, հետո ճամբարի պետը լավագույն երգիչ-երգչուհի, լավագույն ասմունքող, դերասան ու պարուհի անվանակարգերում պատվոգրեր հանձնեց ակտիվ երեխաներին։ Միջոցառման ժամանակ դեռահասները բանաստեղծություններ արտասանեցին, երգեցին ազգային երգեր, շուրջպար բռնեցին, ապա վառվեց խորհրդանշական խարույկը, որի ջերմությունը հիշարժան տպավորությունների հետ երեխաները տուն ու դպրոց պետք է տանեին։